սահմանադրական դատարանի դատավորի տեխնացու ընտրության ամփոփումը ներկայացնելու համար քվեարկության արդյունքները ձայնը տրվում է Հաշվիչ անձնախմբի քարտուղար Քրիստինե Պողոսյանին։ Համեցեք, պարոն Պողոսյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Սամանդրական դատարանի դատավորի Թեկնածու Դավիթ Խաչատուրյանի ընտրությանը 105 պատգամավորներից մասնակցել են 70-ը։ Քվեատոփում անվավեր թերթիկներ չկային, ձայները բաշխվել են հետևյալ կերպ՝ դեմ 0 ձայն, կողմ 70։ Շնորհավորում ենք եւ աջակցություն ենք մաղթում։ Շնորհակալություն Տիկին Պողոսյան, քվեարկության արդյունքները ամփոփելու համար։ Այժմ հարգելի